Դատախազության 90-ամյա հոբելյանի նշում այն պարճշմարտության վկայությունն է, որ դատախազության դերն նշանակությունը գնահատվում է ըստ հարկի, արժևորվում համակարգի անցյալում ներկան։ Հարուստ պատմությունն ու կառուցյան դեպ վստահությունը կերտվել է բազմաթիվ նվիրյալների շնորհիվ։ ԼՂՀ գլխավոր դատախազը ներկայացրել է ոչ միայն անցած ժամանակահատվածում հաղթահարված դժվարություններն ու արձանագրված ձեռքբերումները, այլև դատախազության առջև ծառացած առաջիկա մարտահրավերները։ Պետության շահը նաև քաղաքացու շահն է, որի խելամիտ համադրումը պետք է ուղենիչ դառնա դատախազության մարմինների հետագա գործնեության համար։ Օրենքի առաջ համահավասարության սկզբունքի լիարժեք ապահովումը այն հենակետն է, որի վրա են խարսվում արդարությունն ու օրինականությունը։ Այս սկզբունքի անվերապահ կիրառմամբ է, որ դատախազությունն օրենքով սահմանված գործառույթներ իրականացնելիս չի վերածվում պատժիչ մարմնի։ Օրենքի գերակայությունն Արցախում այլընտրանք չունի։ Սա է հուշում նաև անցած 9 տասնամյակների հարուստ փորձը, որը համոզված եմ ձեր բոլորի նվիրյալ մասնակցությամբ ու աջակցությամբ ավելի կհարստանա։ Դատախազության 90-ամյա պատմությունը կերտել են տարբեր սերունդների ներկայացուցիչներ, հանդիսավոր նիստին ներկայ էին նրանցից ոմանք, մարդիկ, ովքեր բազմապատկել են համակարգի ձեռքբերումները իրենց ամենօրյան նվիրյալ աշխատանքի շնորհիվ։ Իմ սերունդի համար դժվար ժամանակաշրջան էր բաժին ընկել, հատկապես հասարակարգային վայրապոխումների ազդեցությունների առումով։ Ահագ սերունդի ներկայացուցիչները թերեզ լավ են հիշում, թե արցախյան շարժման առաջին տարիներին նախկին ինքնավար մարզում ինչ ապրելություններ էին անում Մոսկվայից Բաքվից եկած իմիսարները։ Կարելի ասել, իր ապա համակարգը կատվածահար էր եղել նրանց կամակարությունների պատճառով, բայց այդ բոլոր դժվարությունները կարողացան հաղթահարել դոկորված այն անկոտրում ոգով, որով մեր ժողովուրդը ազատության դրոշ էր բարձրացրել։ Գարսեվա Միքայելյանի դեպ նախագահ Բակո Սահակյանի ստորագրած հրամանագրով արժանացել է վաստակավոր իրավաբանի պատվավոր կոչման։ Նախագահի հրամանագրով վաստակավոր իրավաբանի պատվավոր կոչում է շնորվել նաև Արամայիս Ավաքյանին։ ԼՂ վաստակավոր իրավաբանի պատվավոր կոչմանը արժանանալը և պատիվ է, և պարտավորություն։ Այս երկուսի համակցությամբ եմ տեսնում իմ հետագա գործունեությունը դատախազության համակարգում։ Եվ չեմ համարում, որ այն միայն իմ անձնական վաստակն է։ Իմ մասնագիտական աշխատանքում ունեցած հաջողությունները պայմանավորված են նաև կոլեկտիվիս հաջողություններով։ Շնորհավորելով դատախազության ողջ անձնակազմին հոբելյանի կապակցությամբ, Բակո Սահակյանը դատախազությունը որակել է որպես երկրի կենսագործունեության առանցքային կառույցներից մեկը։ Դրա վկայությունն ըստ երկրի ղեկավարի նրա անցած լուրջ ճանապարհն ու արժանի վաստակն է։ Դատախազությունը միշտ եղել է մեր երկրի կենսագործունեության առանցքային կառույցներից մեկը, և նրա անցած լուրջ ճանապարհն ու արժանի վաստակը դրա վկայությունն է։ Դատախազությունը չափազանց կարևոր է միջազգային հանրությանը և քաղաքակիրթ աշխարհին հայտ ներկայացրած մեր պետության և հասարակության համար։ Դրանից է նաև մեծապես կախված մեր քաղաքացիների հանգիստ ու բարեկեցիկ առօրյան, ում օրինական շահերի ու իրավունքների պաշտպանությունը դատախազության աշխատակիցների հիմնական գործառույթներից մեկն է։ Դա կրկնապատկում է ձեզնից յուրաքանչյուրի վրա դրված պատասխանատվության չափը և պահանջում բարձր մասնագիտական կարողություններ ու հմտություններ, բարոյական նկարագիր ու մարդկային որակներ։ Նախագահը վստահություն հայտնել, որ համակարգի աշխատակիցները հետագայում էլ կան են հնարավորը ծառացած խնդիրները լուծելու հասարակության վստահությունը արժանիորեն վայելելու համար, պետությունը կշարունակի ըստ ամենայնի աջակցել համակարգին։ Այս դժվարին ճանապարհին պետությունը միշտ ձեր կողքին է և կշարունակի ըստ ամենայնի աջակցել համակարգի գործունեության արդյունավետության շարունակական բարձրացմանը, նյութատեխնիկական բազայի արդիականացմանը, աշխատակիցների աշխատանքային ու սոցիալական պայմանների բարելավման ուղղված գործընթացին։ Դա անհրաժեշտ է մեր պետության ու հասարակության շահերի պաշտպանության, օրենքի գերակայության ապահովման, օրինականության ու կայունության պահպանման, հանցավորության դեմ անզիջում պայքարի իրականացման տեսանկյունից։ Հանցագործությունների թվի կտրուկ նվազման ցուցանիշներով Արցախը վստահորեն ընդառնում է զարգացած պետություններին համակայել։ Նախագահը շեշտել է ունեցած ազդեցիկ գործիքի իրավական մշակույթի կարևորությունը, հավելելով, որ ուժային կառույցները դատա իրավական համակարգի ներկայացուցիչները իրականացնում են պահանջված առաքելություն, որտեղ հիմնական պահանջատերը Արցախի բնակչությունն է։ Մեր անկախության տարիների ընթացքում մենք ձեռք ենք բերել մի շատ ընդգծելի և շատ յուրահատուկ նվաճում, այն է, որ այս պայմաններում մենք աշխարհում որակվել ենք որպես հասարակական անվտանգության բարձր աստիճան ունեցող երկրներից մեկը, և բնականաբար այս
ցուցանիշը եւ այս նվաճումը մենք ձեր կենք վերել առաջին հերթին մեր դատախազության ուժային կառույցների ներկայացուցիչների դատաիրավական համակարգի ներկայացուցիչների շնորհիվ։ Բայց հիմնական դերակատարը այստեղ հանդես է գալիս մեր երկրի ժողովուրդը։ Այդ նրանք են, որ ցանկանում են, որ բիզի մենք ձեզ հետ միասին ապրենք այդպիսի երկրում, որտեղ ամենավորոշիչ մշակույթը ընկալվում է իրավական մշակույթ, որտեղ մարդկության պատմությունը այնպիսին է, որ դեռ մինչ այսօր չի ստեղծվել ավելի ազդեցիկ գործիք, քան իրավական մշակույթն է։ Ես ուրախ եմ, որ մեր իրապահ մարմինների դատախազության համակարգի աշխատակիցները գիտակցում են այդ ամենը եւ ամեն կերպ նպաստում են, որպեսզի մենք առաջնորդվենք, ստեղծագործենք, արարենք առաջին հերթին գործադրելով իրավական մշակույթ։ Իրավական մշակույթի ձևավորման գործընթացը հնարավոր է դարձել նաև հայաստանյան գործընկեր կառույցի շնորհիվ։ Արցախի դատախազների շնորհավորողների շարքում նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ներկայացուցիչներն էին՝ Գևոր Կոստանյանի գլխավորությամբ։ Դատախազությունը օրինականության, ապահովման եւ երաշխավորման գործում պետք է լինի երկու կարևոր հանգամանքներով օժտված. անկաշառություն եւ արդարության զգացում։ Եվ հենց դատախազության դերով պայմանավորված դատախազության ցանկացած ներկայացուցիչ գործողությունները եւ այդ սկզբունքներից շեղումը իրոք կործանարար նշանակություն ունեն։ Արցախի դատախազությունը լուրջ հիմքերի վրա արդեն կայացած իրավապահ այնպիսի մարմին է, որը ունակ եւ ի վիճակի է գործնականում ապահովելու թե իմ նշած սկզբունքների իրագործումը եւ թե ըստ էության բացառապես երաշխավորելու օրինականությունը եւ իրավակարգը երկրում։ Հոբելյանի կապակցությամբ լղը դատախազի հրամանով հրախուսվել են համակարգում աչքի ընկած մի խումբ աշխատակիցներ։ Դատախազության մի խումբ երախտավորների հուշանվերով է պարգևատրել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը։ Երեկոյի ընթացքում հնչած գնահատականները դատախազության մարմինների բովանդակալից կենսողու կերտման վկայություններն էին։ Դատախազության 90-ամյակի նվիրված հանդիսավոր միջոցառումն ավարտվել է տոնական համերգով Հանրապետության մշակույթի գործիչների մասնակցությամբ։ Սամվել Բալայան, Մարմակրչյան, Սամվել Սայյան, օր